Çak lan. Go! Լավ քիչ խոսի, հա, ավելովա մի երկեր քեզ, որ ես քնեմ։ Կարո՞ղ եմ եթե պարեմ քո համար, մորքուր ջան։ Ոչ, երեխեքիդ հարսանիքին կպարես, եթե իհարկե քեզ հրավիրեն հարսանիքին։ Հա, հիմա երգում ես, թե նարբեին կանչեմ։ Կերգեմ, բայց մի քաղցր օրորոցային երգ։ Սկսի։ Açuknern en kopakum dure dure o o o o Լսեք, սենց նստելով բան դուրս չի գա, պետք է մի բան անենք։ Դե մի բան ասա, որ անենք։ Ապա ես էս էի տոկ կտամ ընգեր, ոչ եմ աղպերս, հետը մեկ սահունաներով, հոթելներով, նոթելներով դրանց ման եք գալի ու հաստատ պալիտ կանեք։ Այն նիստատին, ռոզիս վրով տենց թեմաներ չվրծնես, ա։ Վատ ես արա այն պալասացու։ Ագնոցը թանի էլ է։ Ող հոպե օրը սրեմ ես ինչ ես անում արա։ Ակի։ Լսի լիպո սրա ձենը ինձ ցիմա կտրի, թե չէ ես անձամբ կկտրեմ։ Դու մի հատ սուրճ դիր խմեմ, ես սա բոլորի հարցերը կլուծեմ։ Հանգիստ լիպո ջան, հանգիստ ախպերս, շատ չներվայնանաս։ Լսի քեզ ինչ եմ ասում, արա։ Եթե մի անգամ էլ քեզ կորեկտ չպահես, իմ հետ հարց կունենաս, եղավ արա։ Ապե ով ա հարցնում։ Ես եմ հարցնում, արա, հարցեր կան։ Ապե լիքը հարցեր կան, երջալի կան, հարց կա, որ կաղ են պարը։ Sus mu ne lene? Güven sus mu ne? Aklıra yanıp baktı ki. Verin git devler etili. Zezani caveli karavar gorsan önen. Getir rozna. Gercan, merinem canit. Yes kerakundanız namus ivra nasto garantem. Yes gidem bol verçin varkyanin el. Kerakını kesin gadun atka zanelu. Bol keş şıdaba canik. Ko arif. Menk deranım hamuzvat çengaftop. Heyratsu. Հաուր տոքոս սրան գլխի տակ պապուկ բարձ են դնում, կուտը չուտես։ Դուրն էր։ Արա դուրը չէ, լիպո ջան, ես հաստատ ռոզս էր, ռոզս, ռոզ, ռոզ։ Ման պապ, դուք ինչ գործ ունեք ստեղ։ Եկել եք մեր բարոյական աջակցությունը ցուցաբերենք ձեզ։ Բա մեր կնիկ ուրա։ Մենք եկել ենք ձեզանից իմանանք, հասան ես էր չի եկել։ Չէ։ Բա առաջացեք Հոպլուներ ջան, թե չէ կանգնել եք դռան դեմը, որ ինչ, ոնց որ են վելքըմ դռան դեմի շորերից ըլնեք։ Վատ ես արա, այդ ինչ օրինակներ ես բերում։ Ի լավ, լավ լիպո, մեր տղացուն այդ մտքով չի ասում, չէ արա։ Հա ոնց ասես Հերացու ջան։ Թողեք ներս մտնենք, թե չէ հարևաները հիմա կկարծեն Եհովայի վկաններ են, եկել ենք ներս չեք թողնում։ Եկեք։ Այսի ինչ հոբը, խանդրում եմ գժո, սպո, ուր է կոյան ասումներ։ Իզուր մի գորա, կեզ ոչ ոք չի լսում։ Բոբա, եթե եկել եք իմ փողերը տանեք, ես փող չունեմ, իմանում եմ փող գործի մեջ է, իմանում եք։ Մեզ քո փողերը պետքի, մեզ քո կյանքն ա պետք։ Իմ կյանքն էլ ա գործի մեջ։ Խնդրում եմ, ինձ իմ իսմոնը կես չեմ ուզում մեծ պապեից մոտ գնամ, խնդրում եմ։ Ոչինչ, առանց ուզելու կգնաս, ու քո ամբողջ ունեցվածքը մեզ բաժին կհասնի, բայց… Ինչ ա, որ… Մինչև քեզ սպանելը, դու պետք ա տեսնես այն մարդկանց դեմքերը, ովքեր վայելելու են քո հարստությունը։ Դա, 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 դա,
Դադա միլա մի դադա դադա մի Խատրումամ, չէ, խատրումամ. Արբուշիկ, սորի, բայց արդեն ուշա. Հո, այ. Առավոտվա ժամը 5-ն է, մաման դեռ չկա։ Իսկ դուք նստեք կոֆե եք խմում։ Ավելի ճիշտ կլինեք եք զանգենք ոստիկանություն, հա։ Այ Զիտա ջան, դու երբոցով փայլակի աղջիկ ես։ Ոչ դես, ոչ դեն ասում ես, զանգենք համար։ Ճիշտ ասում ես Զիտա ջան։ Ոստիկանություն զանգելու համար դեռ շուտ է, թող լույսը բացվի, նոր կզանգենք։ Օպար ջան, մենք մեր կյանքի ոլորաններում սենց հարցերի հետ շատ ենք հրաստվելի, ու ես հաստատ վստահ եմ, որ հենց հիմա այդ Ժիրոն ու Ռոզի իրար այդ չոլերում մաշտի հետևի սիծելիքի նստած կայֆավատ են լում։ Ելի սկսար են գպ դուրս տալ այս սազան, ասի հետ թեման պակի, հա։ Ժողովուրդ, իսկ ինձ թվում է, որ Ռոզը այդ գյադուն դիմադրել է, բռնե սենց կդրտել մարմինը փրթրտել է ու միտեղ թաղել է։ Նա, ու սպասպան 7:40-ը լրանա, որ հելնի հետ գա, հա։ Լսեք, հերիքա էլի, մենակ վատ բաներից եք խոսում, խեղճ խնամուսը սարքեցիք տերորիստ։ Ճիշտ է, խուճապի պետք չի մատնվել, միգուցե ճանապարհին մեքենան փչացել է։ Շատ լավ վարգած ես ասում, Գարսո ջան, բայց այդ դեպքում ինչի՞ մեր Ռոզը միա դեպք գա, դու հեռախոսից չի զանգում մեզ կուրսի պահի։ Հեր ջան, որտե մերեն սուտասան ոսկանի ասած, հեռախոսի զարյատկեն է նստել, դրա համար զանգ չի տալիս։ Մամանա, արև, իմ սկավոր հարազատ։ Երաստեն ասել, ով ծաղիկ, դուք ծաղկաման արա։ Քաղցրություն ջան, մի հատ քաղցր չայ դնեմ խմես։ Չէ, չեմ ուզում, հիմա ինձ ալ ոչ մի բան չի օգնի։ Համովություն ջան, մի հատ լավ մոմ թափողի տեղ գիտեմ, զանգեմ գա գլխիտ մոմ թափի։ Ոչ։ Ասում եմ շեֆ ջան, մի հատ լավ ստրիպտիզ պարողի տեղ գիտեմ, կարողա զանգեմ գա քո համար պարի, բավարարություն ջան։ Ասում եմ չէ էլի, չէ, այ տղա չես հասկանում, հեր ես ինձի ջղայնացնում, թող ես իմ վախերով տապկվեմ էլի։ Ախր այս սիրունություն ջան, գոնե կոնկրետ ասա ինչից ես վախենում, որ իմանամ ինչից պաշտպանեմ քեզ։ Ես իմ վախենալու երազներից եմ վախենում, գժո, կարող ես պաշտպանել։ Այ շեֆ ջան, պետքա կգամ հետդ կքնեմ։ Չէ, լավա, լավա։ Ա, դե ուրեմն այդ երազը քցի ֆլեշկի վրա, այսօր կնայեմ ու գլուխը պետքա կջարդեմ։ Ինչ անե։ Երազը քցեմ ֆլեշկի վրա, այսօր երազը քցի, այսօր կնայեմ ու գլուխը պետքա կջարդեմ։ Այսօր ապայման քցեմ ֆլեշկի վրա երազս։ Գաժո, ինձի միշտ հետաքրքրել է, գիտես, հենց առաջի օրվանից, որ դու իմ մոտ աշխատել ես, այդ օրվանից ինձ հետաքրքրել է, դու հեր ես ասենք այդ աստիճանի դատում։ Փիլիսոփայական հարցեր ես տալիս, վեհություն ջան։ Գնա մի հատ չայ սարքի, հա, չայ եմ ուզում խմեմ, գնա չայ սարքել, ձենը չնասեմ։ Եղավ, համբերատարություն ջան։ Չհասկացանք, թե դուք ստեղ ինչի համար եք եկել, այ միստեր ու միսիս Բեդոններ։ Քերի ջան, մենք եկել ենք, որովհետև չէին կարող ձեզ մենակ թողնել այս ծանր վիճակում։ Քանի որ մեզանից ոչ մեկ ձեր հեքիաթներին չի հավատում, անցեք ձեր այցի բուն պատճառին։ Լավ Զիտա ջան, որ ուզում ես միանգամից ասենք, կասենք։ Մենք եկել ենք նախապատրաստենք ձեզ, որ շատ ծանր չտանեք։ Այ խորը, դե դեպքում մի հատ սպասեք, վալի դնեմ լեզվիստակ, նոր ասեք։
Ասի։ Ուրեմն գիշերը քնած էինք, մեկ էլ դուրը զանգեցին։ Գնացինք, բացեցինք, տեսնենք դրան առաջ մի հատ փակ ծրար էր դրած, վրան էլ գրած Ռոզից Էշ Ասքանազին։ Չհասկացանք։ Ինչ կա բառացի ասում են, քերի ջան, այս գործում դետալները շատ կարևոր է։ Միտքդ շարունակի, հետո։ Հետո ծրարի մեջ նամակ էր Ռոզայից Ասքանազին։ Ապա ինչ է գլուխ ցավցնում, չեմ ճոգում։ Նամակի լինքը ղրգեք հերացուից թոնթերցի։ Ահա, այս է լինքը։ Մի րոպե։ Բայց դուք ինչու եք վստահ, որ դա հենց Տիկին Ռոզն է գրել։ Հա, էլի։ Ով ասես կարա գրեր։ Հələ դուրս տետ նամակայի պաչտալեմ պեճկին։ Հա։ Ռոզիս ձեռագիրն է, գարսո։ Հա, այս մամայի ձեռագիրն է 100%։ Կարթա, կարթա, տեսնենք ինչ է գրած, չփլ։ Ապե դու մի ասա, երացուս ինչ անի, ինքը բիթի տղա է։ Լսի, կլինի դու մեջ չգնես այդ տղա ջան։ Է։ Տատս ճանչն է մեջ չգնում ու շատ վատ տեղերում։ Տատին դու ես։ Է։ Մենք մեր հատուկ մնենին ենք արտա այդում, էլի։ Լավ, լավ, ամպերի։ Կարթանք, թող մարդի գիրազեկվեն։ Դու ովքեր ջան։ Բարևագիր Ասքանազ, ժամանակ չկար երկար բարակ գրելու, այդ իսկ պատճառով կարճ ու հստակ կլինեմ։ Ես քեզ չեմ սիրում, ես սիրում եմ Ժիրայրին ու նրա հետ որոշել եմ փախնեմ, վայելեմ սերն ու տրվեմ հեշտագին վայելքներին։ Հերացու ջան, այդ հեշտագինի մոմենտները մեր ուղիղի մեջ չի տեղավորվում։ Սոս մենա, ճապե, կարթա, կարթա, քերի ջան, հետո։ Դու արժանի չես իմ սիրուն, ես քեզանից զզվում եմ ու միշտ, զզվել եմ, քեզ սիրով մզծնող Ռոզ։ Ես լցրես ռա մեջ։ Քեզ ոնց կարայի բաժակի մեջ լցնեի, բարդություն ջան։ Ասում եմ մեզ, ոչ թե մեզ։ Դու քո ասացներից բան հասկացար, խառնաշփոթություն ջան։ Դայ հայվան, դու մեզը չես իմանում ինչա։ Հա ոնց չգիտեմ, մեզ, այսինքն ձեզ էլի։ Չէ, մեզ, այսինքն չիշիկ։ Հա, ես էլ եմ ասում, մեզ, այսինքն չի։ Ես ինչ ես ասում, շեֆ ջան։ Բա մենք, բա դուք, բա նրանք, բա ինչպես, բա ինձ… Հայ, հայվան, ձենը կտրի։ Հալո, հյուրեր ունենք, շեֆ ջան։ Է, ժամին ինչ հյուր։ Հանքըտ կաշիր հայվան։ Մեզ մահան, այսի դու ես, այս հեն ես եք ես ժամին, դու անթարամի տունը չէր վնում, կարվա դուրս են առակեզի, դու հանի է թաբանքատ մեհատ։ Բաբան, հիվանդանոցում իմ։ Հիվանդանոցում, ինչ հեղի, կարվա մեր ալիս, Սահրուման! Բատ երազիմ տես ինչ եմ իմ հալավորկու վնա եմ տես! Կես սավա դեմըտ կանգնացիմ! Ասի կարող է դու չես, կո հոգինա, գաժո, մե հոտ մեծ մամի իչ ճամաթի տեսնեմ ինքնա։ Ահահահա ինքնա, կասկածամտություն ճան։ Երովի թե նեմանից է, կնամ նա չոր խպեմ կեզ է տարավոտքով։
Շեֆ ջան, արի ես էլ քեզ տանեմ, չոր խփեմ։ Անուշահոտություն ջան։ Այ օնասուն, այ ոչխար, պետք է որ իտանես, չոլում խփես, չոր խփեն, այսինքն դնում ես քանի։ Կարո՞ղ դու էլ ինձ ես ուզում տանես քնցնես։ Պետք է դու շատ իրերի մեծ մամայից քանելու։ Եղավ դաժանություն ջան։ Ապե կարող է մի բանով տնք հերացույս գլխին մի հատ ուշքի գա էլի։ Այդտեղ ձենդ կտրի տեղից էլ մարդը տանջվում է։ Մեր են նարկոլոգ Վարդան Հաշիշովիչի ասած, քերջան, ինձ թվում է Ռոզը այդ նամակը գրելուց եղել է կոկայինի օվերդոզի տակ։ Քո արել։ Մի հատ ձենդ կտրի, հա, ավթո։ Ոչ մի բան դեռ պարզ չի։ Ապե ամեն ինչ էլ պարզ է։ Ոմն մեկը հերացույս գլխին կոտոշտերա դրե։ Ու այդ կոտոշտերը ես ջարդելու եմ մցնեմ դրա համապատասխան տեղը։ Լավ, հասկանա ջան, մի բան ասա։ Ինչ ասեմ գարսը, ինչ ասեմ։ Ռոզը սախ մեր տեղ արդեն ասել է։ Հերացույս ջան, արա, այս ինչ ուճապա։ Արի, քերի ջան, արի, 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 քերի ջան, ինտակավոր քերի, դու ստել անելիք չունես, արի, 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 գնանք ասկանա ջան, քեզ տուն տանենք, արի, քերի ջան, գնանք, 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 նայում ես էլ ձերպես շոկի մեջ եմ։ Մեր են գերազանցիկ մանուշակի ասած իրադարձությունների նման ընթացք ոչ ոք չէր կանխատեսել։ Դա Քերի ջան, ախ ես քեզ որ նայում եմ, հոյով, հուսատով, սիմպատիշնի, չաղկալ աչքերով, համար Բրեդ Պիտը քեզ կնախանձի, Ռոզը ով է, որ կպել ես այդ Ռոզին, Ռոզին տելեպեսով բաբշի։ Հա էլի Ասկո ջան, ամեն ինչը տեղն է, իսկական մուժիկ ես, որ մի տատիկի վրա էլ մատը դրեց, իր քոնը կլինի։ Դուք մեզ մի բժշկեք, մենք լավ գիտենք որը որից հետո է, մեր սիրտն ու հոգին մզծծրած է։ Հերացու ջան, սիրտդ լեն պահի ապե, ես են գլխիս ջոգել էի ապե, որ դու մորս փայնես, հիմա դու ու իմ պայծարմերը պտի իմ մար պայծար ապագա ստեղծեք ապե։ Ինգո են գաղթեր ջան, մենք չենք ուզում պսակվենք, մենք սենց միայնակ էլ մեր հոգին ալումինի տեղ կհանձնենք բերեմներին։ Այ ինչ պայծար, ինչ բան, այ քերի ջան, արի են մեր շենքի վարդուշ տատին, ար 40 տարվա ստաժ ունի, քեզ շատ լավ կնայի, սաղ կյանքում աշխատել է ալյումինի զավոդի երրորդ սմենի բամուր։ Իմ ընկերուհու սկեսուն է 10 տարի բաժանված է Ռուսաստանի Թոշակաստանում, որը 1000 անգամ ավելի լավն է, քան թե հայկական ստաժը։ Լե անգստացեք արա, ես մորս բախտին վայսեքը լմեի վասյոներ։ Լավ, սյո, հագեք թեման այկ կապարիչներ, սյո, մենք պսակվել հուզալը չունենք, մենք հիմա գնում ենք ու մեզ մտցնենք բողքի արաղի շշի մեջ։ Հա Հերացու ջան, իրար հետ գնում ենք, խորասուզվենք այդ բողքի տարաղի մեջ, դե դու լողնալ չգիտես էլի, ես քեզ կփրկեմ։ Սզվծրեց էլի, հասկացանք խրծնել,
Բայց տենց է խրստում, որ սկի օպերայի երկիչը սենց ձեն չի հանում։ Ես ինչ է… Կողքինի սասա, հնենց է խրմպաստում, երևի սաղ հիմա շենքը արտնացել է։ Նորություն կա։ Լիպո, ինչ ես կարծում, որ նորություն լիներ, սես տարապած դեմքով նստած կլինեի։ Մեր այդ խաթը լուրջ եմ ասում, ասեք ունե հիմա զանգի մի բան ասա։ Հաստատ մամանը։ Ավտոպաջոմ մարդ եկավ, ավտոպաջոմ… Գերագին ջան, դու ես… Որ ասեմ հա կավատաս… Եյա, մեղայք ես տեր աստված, մեն անհանգիստ բաճանաղի ասաց, ես ուր ես քերակին ջան, հը? Նախ բայլուս ձեզ… Ինչ բայլուս, այ կնիկ, ուր է իր սաղ գիշեր… Դու ես ինչ բերիր մեր գխին, հը, քերակին ջան, են թոխմախում էժանով տարած չճարած Լյութվիկ ասաց, մեռած ենք, թաղած չենք, քո արև… Բա հետին է դուրա… Լավ է, ինչ եք վրա տվել, զսվեցրիք արդեն, հիը… Ոնց որ են բակի տատիկներ լինեք, ես էլ ձեր բակը եկած պատգամավորի թեքնածու։ Հոգնած մեռնում եմ, սպասեք միաս ծուրջ դնեմ, տեսնեմ ինչ կլինի։ Ես էլ եմ խմում։ Պաստորեն, ամբողջ գիշեր չեն քնեմ արդիկ էլի։ Դու միատ ձենըդ կտրի, հա, ու ավելորդ ոչ մի բար։ Են անդաստիրակ կիսոյ ասաց, մի բան էլ մեկ մեղավոր դուրս եկանք, լիպո ջան։ Էր մի ասա, ավտո ջան։ Մարդել բաբա տունի համար մեջքը սենց ծավացնի, հա։ Սենց որ շարունակվի ամեն օրգաններս կկորստանաց էլ։ Պապջան, բարլս, ես ինչի ես սուրջից ես ծամածրված դեմքով խմում, տաղոս շաքարավազի փոխարեն աղես լծրեմ մեջը։ Մարուշ ես ծծղալու չի։ Իսկ կարող է ծանր բան ես վերցրել, օրինակ մամային, դրա համար է մեջքդ բռնվել է։ Ինչեր ես խոսում, բաբա, չէ, ես ուղղակի հիմա ես տիկին Սոֆիայի անկողնում եմ քնել, ու ասեմ, որ շատ անհարմար անկողին էր։ Վայ, օր ես արել, պապ, մամայի մորքուրի հետ ես քնել։ Իսկ ոնց է… Ախմախ լակոտ… Բայց ես քեզանից չէի սպասում, պապ։ Ահ… Բաբա, ինչերի մեջ ես ինձ մեղադրում, հա, ախմախ լակոտ… Ես իմանում ես տիկին Սոֆիայի հետ չեմ քնել, ես իր անկողնում եմ քնել, բաբա։ Իսկ տիկին Սոֆիան քնել է իմ անկողնում, ձեր մամի հետ, հենց այդ։ Հա… Բա… Ես էլ մտածեցի մորքուրի տան համար մամային դավաճանել ես։ Բաբա, ինչեր ես մտածում, բաբա, ես քեզ ասեմ, տենցի բանը չէի սպասում, ինչեր ես մտածում… Ես էլ քեզանից չէի սպասում, պապջան, որ մեր հետ հավասար այդ տան համար կմրցես, բայց ասեմ քեզ, իզուր մի տանջ, վե տունը իմն է լինելու։ Քեզ աթով, բաբա, դու մեծ պապի դեռ լավ չես ճանաչում, եղավ։ Դու էլ քո տղուն լավ չես ճանաչում, պապջան, դե ես գնացի։ Ահ, ահ, սադիս շանվորդի… Բարի լույս տիկինը թրամ, ձեր լվասկն արդեն չորացել է, լալալայ… Ինչ է երջանիք ես, երանիք ես… Բա ինչի պետք է դժբախտ լինեք, որ անթարամթյան… Դժբախտ չէ, բայց գոնե ինձ նման անհանգիստ եղի։ Է, անթարամ ջան, շտաբում լիք անհանգստանալու բան կա, թո գոնե տանը մի քիչ հանգիստ լինեմ։ Ոնց էլ կարդում ես ճմրթած թերթը, քեզ քանի անգամ եմ ասել, քնելուց թերթը կող կդիր, թերթ հետ քնում ես, թերթ հետ զարթնում։ Լավ եմ անում, թերթի ինձանից ոչ հացա ուզում, ոչ ջուրա ուզում, ոչ էլ փողա ուզում, դու են ասա, ինչ ես առավոտ այդպես մտահոգ։ Ինչ անեմ Գարսևան ջան, ուզում եմ զանգեմ Լիպոյին, տեսնեմ Ռոզայից նորություն կա, բայց մեկ էլ մտածում եմ կարող հլը քնած լինեն։ Դե եթե նորություն լիներ, զանգեն կասեին էլի։ Հա, դա էլ ճիշտ ասում։ Անդարամ ջան, մի հատ էլ ինձ սուրջ դիր, հա, շտապում եմ, խմեմ գնամ։ Հա, սա դնեմ։
Լասեվը, այդ ինչի հարցու փորձ չես անում, թե արբիտան երեք ինչ խոսեցինք, ինչ արեցինք, հը? Արբիան ինձ ընդհանրապես չի հետաքրքրում, ոչ ուզում եմ, որ դու պատմես, ոչ էլ ուզում եմ ես լսեմ։ Հա։ Դե դու էլ սուրճդ կդնես, դու էլ կխմես։ Հագնոցնե այդ մոռացա։ Եվ կդնեմ, քո մարդացողի։ Արբի ստեղ չէ, էլի այդ մարդու չեմ կարողանում պրծնեմ, էլի։ Ուրե, ջուրե, ուրե։ Նա։ Ինձ հազար անգամ կներես, Ռոժ ջան, բայց մեր այն պնդաճակատ մոսոյի ասած, մտքիս ինչ եկավ, այս պահին ճպստելու եմ ճակատիդ։ Յա, այդ անոր լավ էր, քեզ ինչ եղավ, ով է լեզուդ բռնել, ուզում ես խոսել, խոսա։ Մամա, մենք բոլորս ենք վատ, ու դա քո պատճառով, նենց որ բարի եղի, ասա թե ուր էիր ամբողջ գիշեր, հա։ Զիտա ջան, Բալիկ ջան, մենք բոլորս անգիր գիտենք, թե ամբողջ գիշեր քո մայրը որտեղ է եղել ու ինչով է զբաղվել։ Պրոստը մեզ մանրամասներա պետք, մանրամասներ։ Տիկին Ռոզա, եկեք այտենց թատերական պաուզան էլ մի տվեք էլի, ասեք տենանք ոնց է, հազարդ գործ ունենք։ Հա էլի մամա, քեզ այտենց խորհրդավոր տիկինի պես մի պահի, ասա թե ուր էիր ամբողջ գիշեր ու ինչով էիր զբաղված։ Մտածում էի, Զիտա ջան, մտածում էի։ Մեր այն հարևան մանեկող Մարգոյի կոտոշավոր ամուսնու ասած, հիմա դրան մտածել են ասում, հա Ռոժ ջան։ Լսեա պուշ։ Հերիք ակնարկներով խոսես, հա։ Ես գիշեր ժիրայրի հետ չեմ անցկացրել։ Ամոթ չլնի հարցնելը, բամ հետ եք անցկացրել։ Ինքս ինձ հետ լիբարիտ, ինքս ինձ հետ։ Ժիրայրի հետ սրճարանում սուրճ խմեցինք, հետո ժիրայրը ինձ բերեց տուն։ Բամեն մի աչքանի Վալոդի ասաց, քեզ տանը ոչ ոք գիշերը չի տեսել, Ռոժ ջան, այդ ոնց հասկանանք։ Որովհետև ես տուն չեմ եկել, այլ գնացել եմ մոտակա հյուրանոցը։ Օօ, իսկ կարելի է իմանալ, մամա ջան, ինչ նպատակով գնացիր հյուրանոց։ Զիտա ջան, ուզում էի մենակ մնալ ու մտածել, մտածել իմ ապագայի մասին։ Եվ գիտեք ինչ, շատ մտածելուց հետո ես եկա այն համոզման, որ ես ու Ասկանասը անհապաղ պետք է ամուսնանանք։ Աղջի դու կոֆեն դել գիտես, հա։ Վայ, բիկ մամուտ, ոնց չգիտեմ, ասացի առաջին ու վերջին անգամ իմ ձեռքով ձեզ համար սուրճ պատրաստեմ, հետ տեսեք համեղ է ստացվել։ Ովենը մեջ անինք հելակ ժամանակ չկա։ Իմ, բայց ես դեռ չեմ էլ հասցրել խմել, դա։ Արա դե խոսքը մեր մեջ խմելու բանը չէր, գել ուզում ես բեկալ ճամպիկ խվերտիսնես։ Դարավ, գնանք, գնանք, ուշա արդեն, գնացինք։ Ելա, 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 գնալները չլի գալները չլի ջիգերները տուտեն։ Քուրս, ես ճոգում եմ, դու մեր հանդը բեսամտ լծված ես, բայց դե հրաժեշտից առաջ սաղնեն իրար հետ բարի շմեն։ Արի մի հատ գրգեմ քեզ մերս։ Մամա, մտածի ես ոնու որ ես էլ կոգորդինացի արծուքն եմ տապեմ։ Ուրջ են այնքան ջիգերներս կերան, որ մարդ չի էլ կարում բաժանվի քեզ ծարդը։ Ես որ ձեզի ասում եմ, իմ մեծ մամեն, ոնց որ կուսակցության ղեկավարը լինի, անփոխարինելի է։ Հա, բիգ մամուլիս, ես էլ շոտ կկորոտեմ, ոնց եմ ապրել առանց քեզ կյանք։ Իմանում ես, ես էլ իմ քեզ սովորել, ուզում իմ դու արբիս կնի կելներ, բայց դու իմ սիտս կոտրաշ։ Բայց բիգ մամուլ, ես դքան էլ մեղավոր չէ ճիշտն ասած, այդ ակամայից աստացվել, բայց ոչ ինչ, արի մի հատ վերջին անգամ իրար հետ ստելֆի անենք, հա։ Իը, համպերեք մենք են իրադվենք, ոնց որ ասում են սելֆի նա պասաշոկ, էլի, նա պամեց, իը, եղո ջան,
դարի միացի մեզ։ Արի, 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 ահա, լավնա, չէ ոնց որ, ահա, ես պեկտել, շատ ավրում, ունենք, կա, ես եմ լավա։ Կենեք, կենեք, փողերը վեգանենք, ունգնենք մեր գործերով, ժամանակ չկա։ Գնացին քուրես, մեռնեմ ես քո սրտում։ Դա շուտ արեք, ես 1000 գործ ունեմ, գնա, քանի չեմ փոշմանել։ Պոկո բիգ մամուլես, քեզ իմ Facebook-ում բլոկ գցած ֆրենդների պես կկորոտեմ։ Յալա, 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 յալա։ Մեծ ոն, քեզ խելոք կպահես, մինչև վերադառամ։ Շուտ կգաս, Զախար գալու է ձեռս ուզի այսօր։ Ինչա։ Ասամ Զախարն է գալու այսօր ձեռս ուզի։ Ինչ ասում չեմ հասկանում։ Զախար դակալու է սար, ձերս ուզի։ Արանգեր ջան, ասում եմ, որ մեծ Զախար գալու է ձերքը խնդրի։ Հա՞։ Այո, Զախարը մեր։ Բա բան մերի ջան, որ լողացավ, ականջը ջուրացվեց, ոչ մի բան չեմ լսում, գնա, գնա, ուշ արդեն, գնա, ուշ արդեն, գնա, գնա։ Յալա, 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 յալա։